Տավուշի հատվածում հակառակորդը դիվերսիոններ թափանցման փորձ է ձեռնարկելու հետ շպրտվել հայկական կողմը կորուստներ չունի։ Արծրուն Հովանիսյանը դադարեցնում է պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարի լիազորությունները, ռազմական գիտելիքներով նա կծառայի կրթության ոլորտում։ Իգորց դեպի հայրենիք համանուն ծրագրի մեկնարկը տրված է, աշխարի լավագույն համալսարաններ ավարտածները կներգրավվեն Հայաստանի կառավարման համակարգում։ Բժիշկները պայքարում են 13-ամյա Նազելիի կյանքի համար, մարտի 5-ին ծեծի ենթարկված և գիշերը Գյումրիից Երևան տեղափոխված, աղջկա վիճակը ծայրահեղ ծանր է։ Թեհրանում կորոնավիրուսից ազգությամբ հայ Իրանի քաղաքացի է մահացել 85-ամյա Էլսիկ Մահիսը, մեկ շաբաթ առաջ էր տեղափոխվել հիվանդանոց։ Եվ մեկ դարյա երազանք, որ կատարվեց ամենաբարձր մակարդակով, Նուրհան Յուսուպովիչը ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը։